Հրապարակում է եթերում բարի երեկո։ Երեք տարբեր կառույց ուղիղ 1 տարի առաջ միավորվեցին մեկում եւ Հայաստանի զարգացման հիմնադրամ անվանումը ստացան։ Այսպիսով կառավարության որոշմամբ ստեղծվեց մի հիմնադրամ, որը մեծ հաշվով կոչված է ծառայելու Հայաստանի տնտեսության մրցունակության բարձրացմանը։ Թե ինչով է զբաղվել այս հիմնադրամը մի ամբողջ տարի, կպարզենք այս եթերաժամին, քիչ հետո տաղավարում կլինի հիմնադրամի գործադիր տնօրեն Արման Խաչատուրյանը, իսկ մինչ այդ առաջարկում եմ դիտել մեր անդրադարձը հիմնադրամի գործունեության որոշ դրվագների։ Նոր ներդրումներ, արտահանման նոր ուղություններ եւ գործընկերներ հայաստանցի արտադրողների համար առանձին տաղավարներ միջազգային հեղինակավոր ցուցահանդեսներում, գինու համտես Լոնդոնում, Կրակովում, կարճ ասած երկրի մրցունակության բարձրացման ու զարգացմանը միտված միջոցառումների ու ծրագրերի մի ամբողջ շարք։ Հայաստանի զարգացման հիմնադրամի 1 տարվա աշխատանքի արդյունքներն են կադրերով։ Կառավարության որոշմամբ ուղիղ 1 տարի առաջ ստեղծված այս կառույցը աշխատում է երկրի վարկանիշի եւ մրցունակության բարձրացման վրա։ Նպատակուն իրականացնել տարածքային զարգացման եւ տուրիստական ծրագրեր, օգնել արտահանողներին շուկաների հարցում եւ որ ամենակարևորն է ներդրումներ ներգրավել ու նոր աշխատատեղեր ստեղծել։ Մենք պետք է աշխարհին զուգահեռ գնանք, իսկ աշխարհը շատ ավելի առաջ է։ Մենք պետք է ունենանք այդ պայմանները, սա դրա օրինակն է։ Երիտասարդ քիմիկոսը Երևանի պետական համալսարանի շրջանավարտ է։ Վահեն ուսումը շարունակել եւ դոկտորական դիսերտացիան պաշտպանել է արդեն Գերմանիայում։ Աշխատանքային առաջարկներ այնտեղ էլ ուներ, եվրոպական միջավայրում աշխատելու գրավչությունն էլ մեծ էր միջդեռ։ Ես եկա Հայաստան եւ ինձ համար հաճելի էր աշխատել իմ երկրում եվրոպական կամ միջազգային ստանդարտներին համապատասխան լաբորատորիայում։ Վահեն հիմա աշխատում է Ազատ գիտահետազոտական լաբորատորիայում, որը Հայաստանում բացվել է այս տարվա գարնանը շվեցարական համանուն դեղագործական ընկերության ներդրումներով։ Թե ինչ կշիռ ունի աշխարհի մասշտաբով դեղագործական ոլորտում հայտնի այս ընկերությունը, պատկերացում է տալիս նրա աշխարհագրությունը։ Ազատը միջազգային գլոբալ ընկերություն է, որը ներկայացված է բոլոր աշխարհամասերում, շուրջ 67 երկրում։ Գլխամասային գրասենյակներ ունի Մոնրեալում, Բոստոնում, Շվեյցարիայում, Չինաստանում։ Գլխամասային է համարվում Ազատի նաև հայաստանյան գրասենյակը, որը գործում է այստեղ 2004 թվականից։ Մեր երկիրը համաշխարհային ընկերության կողմից թերևս պատահականորեն չի թիրախավորվել։ Շվեյցարական հայտի ընկերության հիմնադիրն ու սեփականատերը ազգությամբ հայ Միհրան Բարոնյանն է։ Գաղափարը հիմնել Հայաստանում նման գիտահետազոտական կենտրոն ծագել է 2013-ին, երբ Հայաստանի զարգացման հիմնադրամը այս ուղղությամբ բանակցություններ սկսեց շվեյցարական ընկերության հետ։ Հայկական կողմի առաջարկն ընդունվեց, իսկ հետո արդեն եկան առաջին ներդրումները։ Այս պահի դրությամբ արդեն խոսքը 3 միլիոն եվրոյից ավել, հա, ներդրումների մասին է։ Երևանի Մնջոյանի անվան նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտի մասնաշենքերից մեկի մոտավորապես այս կարգի հարկերից մեկը հիմնանորոգվեց, հետո արդեն ամբողջությամբ վերազինվեց եվրոպական ամենաժամանակակից սարքավորումներով։ Կենտրոնի 4 սինթետիկ եւ 1 անալիտիկ լաբորատորիաներում քիմիական նյութերի բարդ սինթեզների շուրջ իրենց ներուժն են միավորել 25 երիտասարդ քիմիկոս, ովքեր այսօր փաստում են ոչ թե Եվրոպա արտագաղթեցինք, այլ եվրոպականը բերեցինք մեզ մոտ։ Սա անալիտիկ լաբորատորիան է, որը հա ուղղային կենտրոնն է մեր գիտական կենտրոնի, այստեղ դրված են միայն 5 հատ HPLC սարքավորումներ, որոնք արդեն հա ամեն մեկը մի կարողություն արժի, հա իրանց մինիմալ շուկայական գինը տատանվում է 70-ից 80 հազար դոլարի սահմաններում։ 5 լաբորատորիա, քիմիկոսների 5 թիմ, ովքեր աշխատում են 5 պրոդուկտների վրա եւ պետք է ստանան հակաուռուցքային եւ սրտանոթային դեղահոմքեր։ Առաջին արդյունքներին սպասում են 2016-ի առաջին եռամսյակում։ Տեխնոլոգիական արտահանման ուղություններն ընդարձակ են Միացյալ Նահանգներ, Եվրամիության երկրներ, նաեւ Ռուսաստան, Իրան։ Այս 5 պրոդուկտներից առնվազն 3-ը կունենանք արդեն ավարտուն վիճակում, որը կդառնա արդեն ընկերության ինտելեկտուալ սեփականությունը, ինչպես նաև սա կլինի, հա, ստեղծված է Հայաստանում բրենդի տակ։ Հայաստանում Ազատը չի սահմանափակվելու այս 5 լաբորատորիաներով։ Կենտրոնի ղեկավարը խոսելով on-line-ման հեռանկարներից ներկայացնում է ապագայի մտադրությունները։ Հայաստանի զարգացման հիմնադրամի աջակցությամբ պլանավորում են մոտակա 3-4 տարում եռապատկել նմանատիպ լաբորատորիաների թիվը, Ազատի թիմում ընդգրկված քիմիկոսների թիվն էլ հասցնել 100-ի։ Նախատեսվում է, որ առաջիկա 5 տարվա ընթացքում ընկերության ներդրումների ծավալը Հայաստանում կկազմի շուրջ 10 միլիոն եվրո։ Հայաստանի զարգացման հիմնադրամի մյուս նպատակը տեղական ընկերություններին աջակցելն է արտահանման նոր շուկաներ գտնելու հարցում։ Սա հոնն է, կոնկրետ բարակայում ցա հոնն է, որը
գնում է Սինգապուր, թոթիով, ծովով, օվկիանոսով, գնում է շուրջ 45 օր, որպեսզի հասնի Սինգապուր։ Սա արդեն Երևանի գարեջուր ընկերության հյութերի արտադրամասում ենք։ Արտահանման համար նախատեսված պահածոների այս տարվա եզրափակիչ խմբականակն է վերջնական տեսքի բերվում։ Այս արտադրամասում տեղական հումքից ստանում են 11 տեսակի կոմպոտ, 19 տեսակի մուրաբա, տեսականին ամեն տարի փորձում են համալրել։ Նախորդ տարի ֆեխվայի մուրաբան ու կոմպոտն էին նորամուծություն, այս տարի էլ խուրմայի մուրաբան և 6 տեսակի նոր ջեմեր։ Տեղական շուկայում այս արտադրանքից չես գտնի, ընկերություն իր արտադրած հյութերն ու մուրաբաներն ամբողջությամբ արտահանում է։ Ներսից ստանում են կոնկրետ պատվերներ, արտադրում են կոնկրետ ծավալներով։ Երևանի գարեջուրը հայկական 435 ընկերություններից մեկն է, որը Հայաստանի զարգացման հիմնադրամի աջակցությամբ ներկայացել է միջազգային ցուցահանդեսների։ Այստեղ պետությունն ու մասնավորը մասնակցության ծախսերը կիսում են հավասարապես։ Նմանատիպ ցուցահանդեսները արտահանող ընկերություններին հնարավորություն են տալիս տարին տարվա վրա ընդլայնել գործընկերների ցանկը։ Թվով 18-20 նոր պայմանագրեր են կնքվել, որոնք իհարկե շարունակական բնույթ են կրում։ Ընկերության ներկայացուցիչի խոսքով նոր կապեր, նոր գործընկերներ գտնելու նպաստում են նաև հիմնադրամի կողմից կազմակերպվող գործարար համաժողովները։ Այս տարի արտահանման ծավալների մասով թեև նահանջ ունեն պայմանավորված ռուսական շուկայի իրավիճակով, բայց մյուս շուկաների հետ աշխարհագրական ընդարձակ ծածկույթով Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Լեհաստան, Սինգապուր, Մալազիա, Վրաստան համագործակցությունը շարունակում են բնականոն հունով։ Ցուցահանդեսներ ու համաժողովներ ոչ միայն արտահանողների, այլ նաև ቱրիզմի ոլորտի համար։ Հայաստանի զարգացման հիմնադրամը իր ռեսուրսները օգտագործում է նաև այս ուղղությամբ։ Այս տարի մեր երկիրը հիմնադրամի նախաձեռնությամբ մասնակցել է միջազգային 3 ավիացիոն համաժողովի զբոսաշրջային 8 հեղինակավոր ցուցահանդեսի։ Բանակցությունների արդյունքում Հայաստանը մտել 2 նոր ավիաընկերություն, ቱրիստական 50 ընկերությունների հետ կնքվել են պայմանագրեր։ Հիմնադրամի 2015-ի ձեռքբերումներից է նաև համաշխարհային բանկի հետ մշակված 55 միլիոն դոլար արժողությամբ տեղական տնտեսության և ենթակառուցվածքների զարգացման ծրագիրը, որը նախատեսում են հաստատել դեկտեմբերի 22-ին։ Ծրագրի իրականացման առաջին փուլի համար կհատկացվի 650 000 ԱՄՆ դոլար դրամաշնոր։ Այժմ Հայաստանի զարգացման հիմնադրամի գործունեության և 1 տարվա աշխատանքի մասին զրուցելու ենք հիմնադրամի գործադիր տնօրեն Արման Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես կուզենայի մեր զրույցը հիմնականում կառուցենք արդեն հիմնադրամի գործունեության տեսանելի արդյունքների վրա և խնդրեմ սկսենք ներդրումային ծրագրերից։ Իմ կոլեգաները պատմեցին շվեյցարական ներդրումներով ստեղծված տեղահումքային արտադրության մասին, սակայն խոսվեց, որ ներդրումները կընդլայնվեն և կստեղծվի նաև գործարան։ Խնդրում եմ մանրամասնեք, երբ, ինչ ժամկետներում, ինչ գործարանի մասին է խոսքը։ Շնորհակալություն հարցի համար։ Կուզեի ընդգծել, որ 2015 թվականի ընթացքում մենք աշխատում ենք 3 ծրագրի վրա ներդրումային խոշոր։ Մեկ, որ արդեն մեկնարկել է, և երկուսը, որ գտնվում են քննարկման կամ, այսպես ասեմ, մշակման փուլում։ Ինչ վերաբերում է շվեյցարական ազատ ֆարմասյուտիկալ ընկերության կողմից իրականացվող ծրագրին, ապա այն ընդհանուր այս փուլի համար 10 միլիոն եվրո արժողությամբ, ընդհանուր արժողությամբ ծրագիր է, որը միտված է նոր արտադրական հզորություններ ստեղծելու մի կողմից արտահանման ուղղվածության նպատակով, իսկ մյուս կողմից խթանելու տեղական ունակությունները գիտահետազոտական հարթության վրա։ Այսինքն մենք, ես ճիշտ եմ հասկացել, այս պահին հումքն ենք այստեղ արտադրում, որպեսզի ծրագրի առաջի փուլն է, ընկերությունը հումքի ներկրողից փորձում է դառնալ պատրաստի դեղորայքի արտահանող ԱՊՀ երկրների շուկայում, օգտվելով այն առևտրային ռեժիմներից կամ այն առավելություններից, որոնք ընձեռնվում են հայկական ընկերություններին ընդհանուր միասնական եվրազիական շուկայի տարածքում։ Իսկ ո՞րն է հիմնադրամի դերը։ Թվում է, թե ներդրումներ են, իրենք իրենց էլ կգան հիմնադրամը, կոնկրետ ինչ աշխատանքի։ Առաջին ներկայացնել, որ երկիրը ունի հնարավորություններ և պետք է երկրի հնարավորություններից օգտվել, որից հետո, եթե մենք հաջողակ ենք և այս պարագայում հաջողակ ենք, հարցը տեղափոխվում է ավելի շատ, այսպես ասեմ, բիզնես պլանի կամ առաջարկի ձևավորման դաշտ։ Մենք նաև աշխատում ենք ներդրողների հետ, օգնելու նրանց ձևավորելու, մշակելու իրենց օրակարգը և առարկայական գործիքակազմը Հայաստանում պոտենցիալ ներդրումներ իրականացնելու համար։ Որից հետո արդեն, եթե այդ փուլն էլ արդեն անցնում ենք, գալիս է որոշման փուլը, արդյոք ընկերությունը հաստատվում է, թե չէ։ Հասկանալի։ Եվ մենք փորձում ենք նաև այդ փուլում օգնել։ Հաստատելուց հետո կա գործառնական և աշխատանքային փուլը, որի ընթացքում մենք նորից փորձում ենք այսպես հոգ տանել արդեն իսկ հաստատված ներդրումային ծրագրերին, որպեսզի նրանք առավել արդյունավետ լինեն։ Իսկ գործարանը երբ կաշխատի,
Այսինքն այս պահին 3 միլիոն ներդրումներ կան, այս պահին մենք քննարկում ենք, ուղիղ 2 օր առաջ մենք նորից հանդիպում ունեցանք Ազատ Ֆարմասյուտիկալ ընկերության ղեկավարության հետ, իրենք ճշգրտում են իրենց մտածումները եւ հուսով են, որ մինչեւ տարեվերջ մենք ձեզ կարող ենք հստակ պատասխանել նախատեսվող գործարանի հիմնադրման եւ նոր ներդրումների մասին։ Այլ ներդրումների մասին էլ խոսենք։ Հետաքրքիր էր մյուս ուղղությունը, կարծես թե կանադական ներդրումներով ընդեղենի այգիներ եք պատրաստում Հայաստանում։ Եվ եթե չեմ սխալվում, 20 միլիոն դոլարի ներդրումներ են սպասվում առաջին փուլում։ Երբ, որտեղ այս ծրագիրը կյանքի կգտնվի։ Ուրեմն ծրագիրը հանդիսանում է ուղղակի արդյունք Իրանում վերջերս կայացած հայ-իրանական բիզնես համաժողովի, որին մասնակցում էին ինչպես հայաստանյան գործարարներ, այնպես էլ իրանյան գործարարներ, և համաժողովին նաև մասնակցում էր կանադական ընկերություններից, ներդրումային ընկերություններից մեկի ներկայացուցիչը։ Եվ հենց այդ համաժողովի ընթացքում ձեռք բերվեց առաջի պայմանավորվածությունը նման ծրագրի մեկնարկի վերաբերյալ Հայաստանում։ Ծրագիրը գտնվում է քննարկման փուլում և հուսով եմ, որ շատ շուտ, շատ արագ մենք ձեզ կարող ենք նաև ուրախացնել այդ ծրագրի մեկնարկի կապակցությամբ։ Կցանկանայի նաև հավելյալ նշել, որ մեկ այլ խոշորամասշտաբ ծրագրի մասին, որը այժմ գտնվում է քննարկման փուլում, դա Հայաստանում այսպես կոչված ռադիոիզոտոպերի արտադրության գործարանի, ասենք, կամ համակարգի ներդրումային ծրագրի իրականացման մասին է։ Այն ինքնից ենթադրում է մոտ 60 միլիոն եվրո ընդհանուր ներդրում և ներդրող ակնկալում է, որ դրա արդյունքում ստեղծվելու է 400 նոր աշխատատեղ։ Այդ ծրագիրը ամբողջապես ուղված է արտահանմանը։ Ծրագիրը գտնվում է քննարկման փուլում եւ հուսով եմ, որ մյուս տարի արդեն մենք դες կարող ենք ուրախացնել նաեւ այդ ծրագրի հետ կապված առավել կոնկրետ եւ բովանդակային հայտարարություն։ Շատ լավ։ Նշում եք, որ տեքստիլի բնագավառում նաեւ ունեք նպատակներ եւ առնվազն որպեսի մեր տեքստիլում աշխատող ընկերությունները մեկ բրենդով հանդես կան եւ այդպիսով ճանաչելի լինեն դրսում։ Նորություն ունեք այդ մասով։ Այո, լայնամասշտաբ աշխատանք է իրականացվել ՄԱԿ-ի արդյունաբերական զարգացման հիմնադրամի հետ։ Ստեղծվել է մեկ միասնական բրենդ 5900 BC, որը իր տակ համատեղել է 6 հայկական ընկերություններ։ Ինչ է նշանակում այս 5900 BC-ի։ Ոչ միտեղ չի երևում, որ դա հայկական է։ Իրականում շատ հետաքրքիր է այդ վարժության, այսպես ասենք, բրենդինգը։ Երբ որ Հայաստանում հայտնաբերվեց առաջին շորը Քրիստոսի ծննդից 5900 տարի առաջ, դա ընդունվեց որպես հիմք բրենդը ձևավորելու համար, որ հայերը դեռ 5900 տարի առաջ արդեն բարձր ճաշակուն էին հագուստ նկատմամբ։ Այսինքն լեգենդը նույնպես կա։ Այո, լեգենդը կա եւ լեգենդը ապրում է։ Այդ բրենդի տակ ստեղծվել են երկու հավաքածուներ, 2015 եւ 2016 թվականի համար հատուկ հավաքածուներ, իրականացվել է նաեւ երկու ցուցահանդեսի մասնակցություն խոշոր տեքստիլի բնագավառում Մոսկվայում։ Արդեն իսկ կան առաջին պատվերները, ընկերությունները աշխատում են։ Այսինքն սպասվում է, որ հայկական տեքստիլը այդ 6 ընկերություն օրացիկ մոսկովյան ռուսական շուկաներում ավելի շուտ իրացման 2016 թվականից արդեն կսկսեն արտահանել առաջին խմբականակները։ Շատ լավ, ձեր հիմնադրամի աշխատանքային ուղղություններից շատ կարևոր է նաև արտահանմանը միտված քաղաքականությունը։ Շատ կոնկրետ ի՞նչ է կանոն, որպեսզի տեղական ընկերությունները չտուժեն, ի՞նչ գործիքներով է կարողանում նրանց օգնել կամ օգնում եք արդյոք։ Արտահանման խթանման համար մասնավորապես այս պայմաններում նաև մենք ունենք կոնկրետ առարկայական գործիքակազմ եւ նաև կոնկրետ արդյունքներ։ Առաջին դա հանդաճանաչ միջազգային ցուցահանդեսների մասնակցությունն է, քանի որ ցուցահանդեսները ու տարբեր ոլորտներում՝ գինեգործություն, մշակող արդյունաբերություն, զբոսաշրջություն եւ այլ, կազմակերպվել է 17 արդյունաբերական ցուցահանդեսի մասնակցություն։ Եվ արդյունքը 435 հայկական ընկերություններ։ Արդյունքը առնվազն 65 նոր արտահանման պայմանագրեր։ Իսկ ընկերությունները կարող են հստակ ֆինանսական աջակցության ակնկալիք ունենալ ձեր հիմնադրամից վարկերի կամ սուբսիդավորումների տեսքով։ Ուրեմն հիմնադրամ ունի նմանատիպ երկու գործիք։ Առաջին վերաբերվում է արտահանման ուղված արտադրական գործնեության վարկերի սուբսիդավորմանը։ Օրինակ 2015 թվականի ընթացքում արտադրական գործնեության սուբսիդավորման գործիքից օգտվել են 16 ընկերություն, որը հնարավորություն է տվել սպասարկելու 2.1 միլիարդ դրամ ընդհանուր վարկային պորտֆել։ Մյուս ֆինանսական գործիքը, որը տրամադրվում է հիմնադրամի կողմից, դա Հայաստանում արտադրված դեղերի կամ դեղորայքի արտերկրում գրանցման համաֆինանսավորումն է, որը հնարավորություն է տալիս Հայաստանի դեղագործներին կամ դեղ արտադրող ընկերություններին մուտք գործել թիրախային շուկաներ։
Հնարավորությունից օգտվողներ կա։ 2015 թվականի ընթացքում հնարավորությունից օգտվել են 7 ընկերություններ եւ նրանց մասով համաֆինանսավորվել է 11 սերտիֆիկատ։ Այն երկրների շարքում այնպիսի երկրներ, ինչպես Եվրոպական միությունը, Կանադան, Ամերիկան, Ուզբեկիստանը եւ այլն։ Ես գիտեմ, որ ձեր հիմնադրամը առնչվում է նաեւ բաց երկնքի քաղաքականության հետ ամենաուղակի ձևով, այնքան էլ դրական ազդակներ չունի հասարակության մեջ դեռևս բաց երկնքի քաղաքականություն հասկացությունը, որովհետեւ մենք անթադ սպասում ենք նոր ավիաընկերությունների մուտք Հայաստան, նոր ուղղությունների, բայց դեռևս կարծես թե ակտիվություն չկա, ինչ արդյունք ունեք այս մասով։ Բանակցությունները ես կարող եմ վստահեցնել, որ տարվում են շարունակական։ Բանակցություններ են վարվել 50-ից ավելի ընկերությունների հետ։ 2015 թվականին անդրադառնալով ասեմ, մենք ունենք երկու նոր ավիաընկերություն հայկական շուկայում։ Դա Հունական Էգեան ընկերությունն է, ինչպես գիտեք, որը իրականացնում է կանոնավոր չվերթներ Երևան-Աթեն ուղությամբ, եւ 2016 թվականի սկզբից մենք ունենանք համաշխարհային հայտնի ավիափոխադրողներից մեկը, ինչպես Qatar Airways-ն է, որը կիրականացնի կանոնավոր ավիաչվերթներ Երևան-Դոհա ուղությամբ։ Ցանկանում եմ նշել, որ կարևորելով ոլորտի զարգացումը եւ կարևորելով ավիաընկերությունների գործունեությունը Հայաստանից դեպի Եվրոպա եւ Եվրոպայից դեպի Հայաստան, Չեխական ավիաընկերության հետ բանակցությունների առաջնորդությունը վերցրեց հենց ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Եվ այն, որ Չեխական ավիաուղիները սկսել են արդեն դեկտեմբերի 16-ից, եթե չեմ սխալվում, իրենց գործնեությունը Երևան-Պրագա ուղիղ չվերթի շահագործման առումով հանդիսանում է Հայաստանի Հանրապետության վարչապետի բանակցությունների ուղղակի արդյունքը։ Եվ փաստորեն արդեն հասանք туриզմին, որը նույնպես ձեր հիմնադրամի գործունեության կարևորագույն ուղություններից մեկն է։ Ես ծանոթացա ձեր նյութերին, կարծես թե շեշտը դրել եք ճանաչողության վրա, Հայաստանը ճանաչելի դարձնելու, որը մեծ հաշվով մեզ պակասում է իհարկե։ Ինչ սպասումներ ունենք եւ ինչ ժամկետներում։ Ճանաչելիության վրա հիմա երկրի առանձնագի շեշտ ենք դրել։ Եվ այդ ճանաչելիությունը մենք փորձում ենք հթանել մի քանի հարթակներով։ Առաջին դա միջազգային զբոսաշրջային ցուցահանդեսների մասնակցությունն է, եւ սրանք առանցքային են դեպի երկիր զբոսաշրջային հոսքերի ապահովման տեսանկյունից։ Ես հիշեցի տարեսկզբին Քիմ Քարդաշյանի այցը, եւ վերլուծություններ եղան, որ Քարդաշյանի այցից հետո միանգամից զբոսաշրջային հոսքերը ավելացան։ Կարո՞ղ եք հաստատել դա։ Ինչքանով է հիմնավորված, ինչքանով հիմնավորված չէ, չեմ կարող ասել, որ ուղղակի կապ կա Քիմ Քարդաշյանի եւ զբոսաշրջային հոսքերի միջեւ, բայց միանշանակ կարող եմ ասել, որ Քիմ Քարդաշյանի այցը Հայաստան շեշտակիորեն բարձրացրեց Հայաստանի ճանաչելիությունը։ Շեշտակիորեն ու բոլոր երկրներում։ Շատ լավ, եւ ես տեղյակ եմ, որ սպասում եք համաշխարհային բանկից բավականին խոշոր 55 միլիոն եվրոյի վարկային ծրագրի հաստատման, այո, ուր են ուղղվելու այդ գումարները, այնտեղ շեշտվում է տեղական բիզնես ենթակառուցվածքներ։ Եթե ծրագիրը հաստատվի, ես կարող եմ ասել, որ ծրագրի իրականացման արդյունքում մենք կփոխենք նաեւ Հայաստանի զբոսաշրջության դեմքը, կբարելավենք ավելի նկատյունը։ Որտեղ ծրագրի շրջանակներում իրականացվում, նախատեսվում է իրականացնել նոր ենթակառուցվածքների ստեղծում, զբոսաշրջային ենթակառուցվածքների ստեղծում, ծրագրի շրջանակներում նախատեսվում է իրականացնել մեր հոգևոր ժառանգության մի քանի հուշարձանների վերակառուցում, այսպես ասենք, ծրագրի իրականացման շրջանակներում նախատեսվում է տեղական ունակությունների, մարդկային ունակությունների զարգացման ուղղությամբ։ Օրինակ, հետաքրքիր է, դրամաշնորներ կլինեն փոքր բիզնեսներ։ Այո, լինելու են փոքր բիզնեսներ, լինելու են դրամաշնորներ։ Երկու ծրագրի շրջանակներում, ինչպես արտահանման խթանման ծրագրում կան դրամաշնորներ արտահանման զարգացման համար, այնպես էլ զբոսաշրջության ծրագրում կլինեն դրամաշնորներ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, իմ հյուրը Արման Խաչատրյանն էր, եւ մենք զրուցում ենք Հայաստանի զարգացման հիմնադրամի 1 տարվա աշխատանքների մասին։ Սա հրապարակում հեռուստացրագիրն էր, իսկ ինձ մնում է հիշեցնել, որ մեր հանդիպումները ամեն ուրբաթ են հանրայինի եթերում։ Հաջողություն եւ աջելի հանգստյան օրեր։